Ավազակների որջը քանդվեց, ով քանդեց և ինչպես քանդեց, միջ այդ կատարված իրողությանը անդրադառնալը, դրան նախորդել էր Հիսուսի մուտքը դեպի Երուսաղեմ, որ բնորոշվում է հաղթական, նաև այդ երևույթը անվանում են ծաղկազարդ։ Ինչ էր տեղի ունեցել, Հիսուսի աշակերտները կազմակերպել էին և ժողովրդին ներկայացնում էին Քրիստոսին որպես եկած Մեսիան, որպես թագավոր, ժողովրդը աղակում էր, ով սաննաններ, օրհնյալ է նա, որ տիրոջ անունով է գալիս, որտեվ գրված մարգարություններ կային, որ պիտի այդ բանը տեղ ունենալ, բայց սպասված թագավորությունը չհաստատվեց, ինչու չհաստատվեց, որովհետև Հիսուս մարդու ձեռքով թագավոր չի օծվում, նա ասաց, իմ թագավորությունս այս աշխարից չէ, փրկագործությունը կատարեց, գնաց երկինք, որպիսի հորից ստանա այդ թագավորությունը, այսինքն աստվածապետական թագավորություն, և որ նորից պիտի գա և այդ թագավորությունը հաստատի տեսանելի թագավորություն, որ կոչվում է հազարամյա, Millennial Kingdom. Եթե կարդանք հայտնության 15-րդ գլուխ, 11-ից 16 համարները, և որ իր հարցը եղող եկեղեցու հետ միասին, Հիսուս հարսանյաց կոչունքից հետո հայտնվի երկրի վրա ճերմակ ձիով, որ խորհրդանշում է անսահման իշխանություն, այն ժամանակ տեսանելի թագավորություն պիտի հաստատի, և ոչ միայն Երուսաղեմում, ամբողջ աշխարում այդ թագավորության մասին պիտի իմանան, և բոլոր տեղերից պիտի շտապեն օծյալ թագավորին պաշտելու համար։ Ուրեմն մեր ուշադրությունը սևեռենք ճերմակ ձիու վրա, և քանի որ Տերը գիտեր, որ այդպիսի մի դեպք պիտի տեղի ունենա, որ Հիսուս Երուսաղեմ պիտի մտնի, էշի վրա նստած, մարգարյական խոսք գրվել էր դրա համար, Զաքարիա 9-րդ գլուխ 9 համար, մեծապես ուրախացիր, ով Սիոնի աղջիկ, ցնծությամբ ու աղակիր, ով Երուսաղեմի աղջիկ, ահա թագավորդ քեզ է գալիս, նա արդար ու փրկիչ է, հեզ է և էշի վրա նստած։ Հիսուս երբ որ գա իր թագավորությունը հաստատելու, հեզությամբ պիտի գա, ամենայն աստվածային իշխանությամբ, աստված երկրի վրա իր թագավորությունը պիտի հաստատի, նա պիտի լինի ամենայն փառքի մեջ, Հուդայի ցեղից եղող առյուծը, Դավթի արմատը, որ հաղթեց ու հաղթական է Հավիտյանս Հավիտենից։ Հետևաբար Հիսուսի մուտքը դեպի Երուսաղեմ բոլորովին էլ հաղթական չէր, հաղթականը դեռ առջևում է։ Այս նույն վերնագրով քարոզախոսություն ունենք, լսեք, մանրամասնությամբ այդ մասին խոսել ենք։ Հիսուս Երուսաղեմից թագավորական պալատ չգնաց, ուր գնաց, իր աշակերտների հետ միասին գնաց Բեթանիա, և եկեք քննենք, թե հետո ինչ տեղի ունեցավ, դրա համար մեր սուրբ գրքերը բացում ենք, Մարկոսի ավետարան 11-րդ գլուխ
15-19 համարները։ Երբ հասան Երուսաղեմ, Հիսուս տաճարը մտավ, դուրս հանեց զանոնք, որ տաճարի մեջ կծախեին և կգնեին, ստակ փոխողների սեղանները ու աղավնի ծախողների աթոռները կործանեց, և թող չտվեց, որ մեկը տաճարի միջից ամանը անցնե, և սովորեցրեց, և նրանց ասաց, գրված չէ, թե իմ տունս աղոթքի տուն պիտի կոչվի բոլոր ազգերի համար, բայց դուք այն ավազակների այր արեցիք։ Այր ինչ է նշանակում, ընդհանրապես գիտենք, այր մարդ և կին չէ, այս պարագային քար այր։ Դպիրներն ու քանապետները զայն լսելով կփնտրեին, թե ինչպես կորցնեն զանիկա, քանզի անկեքը վախնային, վասնզի բոլոր ժորթը զարմացած էր անոր վարդապետության վրա, իրիկունը քաղաքից դուրս ելան։ Ո՞ր է թագավորը, իր թագավորությունը հաստատեց, ոչ, այն դեռ առջևում է։ Չորս ավետանիշներն էլ այս դեպքի մասին գրել են, բայց երբ որ ուշադիր վերլուծության ենք ենթարկում, հասկանում ենք, որ Հիսուսը տաճարը մաքրել է քանի անգամ, երկու անգամ։ Հովանու երկրորդ գլխում կարդում ենք այդ մասին, և այն տեղի ունեցավ Կանայի հարսանիքից հետո։ Երբ որ Հիսուս իր աշակերտների առջև իր առաջին հրաշքը կատարեց և այդպիսով հավատացվեց, որ ինքն է ճշմարիտ Մեսիան, այլ կերպ ասած, իր հասարակական գործնության հենց սկզբում, իսկ մնացած երեք ավետանիշները այս դեպքի մասին գրում են խաչելությունից քիչ առաջ, այդ նույն շաբաթվան մեջ էր, որ խաչելությունը պիտի տեղի ունենար, այլ կերպ ասած, այս երկու դեպքերի միջև 3 տարվա տարբերություն կա։ Հովանու ավետանի մեջ որոշ մանրամասություններ էլ կան գրված, լավ կլինի, որ կարդանք, որպեսի ամբողջական պատկերը ունենանք։ Հովանու երկրորդ գլուխն է 13-17 համարները։ Հրեից զատիկը մոտ էր, ուստի Հիսուս Երուսաղեմ գնաց, տաճարի մեջ գտավ արչար ու ոչխար և աղավնի ծախողներ և ստակ փոխողներ, որոնք նստել էին, չվանեղ խարազան մշինելով, ամենքը տաճարից դուրս հանեց, ոչխարներն ալ ու արչարներն ալ, ստակ փոխողների ու պղինձները ցիրուցան եղան և սեղանները կործանեց, աղավնի ծախողների նսավ, ասկե վերցրեք անո, ասոնք, իմ հորս տունը, առևտրի տուն մի ենեք, իր աշակերտները մտքերնին բերին այն գրվածը, քու տանդ նախանձը զիս կերավ։ Ուրեմն այս երկու դեպքերով ընդհանրական պատկերն ենք ստանում կատարված դեպքի։ Հիսուս մտավ տաճար։ Սա երկրորդ տաճարն էր, որոնք ոմանք շփոթում են Սողոմոնի տաճարի հետ։ Աստծո հրամանով առաջի տաճարը սարքվեց Սողոմոնի կողմից Քրիստոսից առաջ մոտավորապես 1000 թվականին։ 586 թվականին Քրիստոսից առաջ Բաբելոնի Նաբուկոդոնոսոր թագավորը գրավեց Երուսաղեմը և քանդեց տաճարը և ժողովրդին գերության տարավ, որքան 70 տարի։ 70 տարին լրացավ, ետ վերադարձան 1 տարի հետո 515 թվականին Քրիստոսից առաջ պարսկական դարե թագավորի թող տվությամբ, կարող ենք ասել նաև օժանդակությամբ, տաճարը նորից սարքվեց, իդեպ պարսից մարած դարե և Կյուրոս թագավորները աստվածային նախախնամությամբ Աստծո ժողովրդի հանդեպ շատ բարեհաճ են գտնվել։ Եթե կարդանք նաև Դանիելի մարգարեությունը, այդ բանում կհամոզվենք։ Սա երկրորդ տաճարն էր, որ պատրաստվեց, այն 3 շրջան է անցել։ Առաջինը
Պարսկական շրջանը, այսինքն այդ թագավորությունը կար 515-ից մինչև 332 թվականը Քրիստոսից առաջ, երկրորդ շրջանը հունականներ 332 թվականից մինչև 63 թվականը, հունական սկսեց Ալեքսանդր Մակեդոնացի և 4 գեներալները ու շարունակվեց, և հետո այս թագավորությանը հետևեց հռոմեական թագավորությունը Քրիստոսից առաջ 63 թվականից մինչև Քրիստոսի թվարկության 70 թիվը։ Իդեպ 37 թվականին Հերովդես արքան մեծացրեց այդ տաճարի տարածքը 35 հեկտար դարձնելով։ Ինչ է, կարծում եք Հերովդեսը հրեաներին սիրում էր դրա համար? Ոչ, սա խորամանկ մի խաղ էր նրանց վստահությունը ունենալու համար, սիրաշահելու համար, որովհետև հրեաները շատ դժգոհ էին հռոմեական իշխանությունից, ովքեր բիրտ էին, իրենց օրենքները դրել էին, որ դրանով նաև հրեական օրենքները, սովորությունները ոչինչ էր դառնում, և ապստամբություն կար մշտապես հռոմեական իշխանության դեմ։ Բայց ժամանակը, երբ որ եկավ 66 թվականին, իրապես այդ ապստամբություն սկսեց, այն աշճանի, որ 70 թվականին Տիտոս Կայսրը եկավ Երուսաղեմ, քար ու քանդարավ, տաճարն էլ քանդեց, այդ տաճարից մնաց միայն մեկ պատ, որ այսօր էլ այդ պատը կա, ինչպես տեսած կլնեք, մարդիկ գնում են պատի առջև, աղոտք են անում, հրեաները հնգամատյանից և մարգարություններից կարդում են, իսկ զբոսաշրջիկները թղթի վրա գրում են իրենց սրտի ցանկությունը, և այդ պատի քարերի արանքում դնում են, և հանգիստ խղճով գալիս են իրենց տները, մտածելով, որ Երուսաղեմում աղոտք եմ արել, աղոտքս հաստատ պիտի լսվի։ Հրեաները սպասում են, որ Մեսիան պիտի գա և իր հրամանով տաճարը պիտի սարքի։ Միչև այսօր սպասում են, ամեն բան պատրաստ է, տաճարի ամեն մեկ քարը տաշված, համարակալված, տաճարի մեջ պետք եղող ամեն սպասքը, ամեն ինչ պատրաստ է, անհրաժեշտ բոլոր կահավորումը, սպասում են, որ Մեսիան հայտնվի, հրաման տա, և հաշված է, որ 3 ամսվա ընթացքում այդ հսկա տաճարը կարող են կանգնեցնել, բայց պիտի հայտնվի ները, և հրեաները պիտի խապվեն, կարծելով, որ Մեսիան է, իրենց հետ 7 տարվա հաշտության պայմանագիր պիտի ունենա, ուղտ պիտի կազմի, պիտի թույլ տա, որ տաճարը սարքեն, և շատ ուրախ պիտի լինեն, բայց այդ 7 տարվա կեսին ուղտը պիտի դրժի, և հալածանքները պիտի սկսեն, և նա պիտի նստի տաճարի մեջ, ու տաճարը պիտի պղծի։ Ինչպես չի գրված, ինչպես պիտի պղծի, բայց ոմանց կարծիք այն է, որ տաճարի մեջ խոս պիտի մորթի։ Եթե կարդանք Դանիելի 9-րդ գլուխ 27 համարը, այդ մասին վկայված է, որ ուղտը պիտի կոտրվի և ները սարսափելի հալածանքների պիտի ենթարկի, մասնավորաբար հրեաներին։ Եվ այսպես Հիսուս գնաց տաճար։ Այն բաղկացած էր տարբեր մասերից, առաջինը հեթանոսած գավիթն էր, այլ կերպ ասած, Աստված նաև հեթանոսներին էր տվել հնարավորությունը աղոթքի և պաշտամունքի։ Հեթանոսած գավիթը ավարտվում էր ցածր պատով, որին հետևում էր հրյա կանանց տեղամասը, նրանք միայն կարող են այնտեղ գնալ, դրանից հետո գալիս էր տղամարդկանց մասը, և երկու տեղի վրա էլ գրված նշան կար, որ հեթանոսների մուտքը արգելվում է։ Հրյա կանայք կարող էին տղամարդկանց բաժինը գնալ, եթե զոհ ունեին անելու։ Դրան հետևում էր տեղամաս, որտեղ
հրեա քանապետները եւ ծառայողներն էին գտնվում, որից հետո գալիս էր սրբությունը եւ ամենավերջում սրբություն սրբոցը, որտեղ կարող էր մտնել քանապետը տարեկան մեկ անգամ, որպիսի անասունի արյունով ներկանալով նախ իր համար, ապա ժորթի համար աղեր սեր մեղքերի թողություն եւ քավություն։ Հիմա նկարագրված դեպքը այս նշված գավիթներից որ մեկում տեղի ունեցավ, հեթանոսած գավթում։ Ըստ այդ ժամանակվա պատմիչ Ջոզեֆուսի, Երուսաղեմի բնակչությունը 80,000 մարդ էր, սակայն զատկվա օրերին, Փասովերին, Բիսակի ժամանակ, Պասեք, տարբեր լեզուներով, հրյաները հավաքվում են այնտեղ աշխարի բոլոր ծայրերից։ Եվ որ ասում ենք աշխարհ, դա չի նշանակում Ավստրալիայից կամ Լատինական Ամերիկայից։ Այդ տարածաշրջանը, որտեղ բնակություն կար, հրյաները գալիս էին, եւ պատկերացրեք, քաղաքի բնակությունը որքան էր դառնում այդ օրերին։ Ինչ կարծիքներ կա։ 80,000 էր, որքան 2 միլիոն։ 2 միլիոն, այսինքն 25 անգամ ավելի։ Եվ այդ տոնը Եգիպտոսի գերությունից դուրս գալու տոններ։ Հրյաների համար սա համարվում էր առաջնային մի տոն, որ Աստված իրենց մեծ բարիքարավ այդ գերությունից ազատեց։ Պաշտանմունքի կարևոր մասեր կազմում անասուն զոհելը։ Ըստ օրենքի անասունը պիտի լիներ անարատ, ոչ մի թերություն։ Քահանապետները այդ ամենը շատ լավ հոգացել են, որտեղ ուխտավորները, որ Երուսաղեմ էին գալիս, պարզ է, որ իրենց երկրներից անասուն չպիտի բերեին այնտեղ զոհելու համար։ Հետևաբար պիտի գնեին այդ անասունները, պետք էր, որ անարատ լիներ, որպեսզի ետ չտային, եւ հոգացված էր ամեն բան։ Նրանք, ովքեր որ աղքատ էին, անասուն չէին կարող զոհել, ինչ էին անում, տատրակ կամ աղավնու ձակ Ղևտացիների 14:22-ում գրված է, որ այդ զոհը ընդունելի էր։ Եվ Հիսուսի մայրը Մարիամը, կարդացեք Ղուկաս 2:24, տիրեոջ օրենքի մեջ ասվածի պես ընծան տարավ տաճար, զույգ մտատրակ կամ աղավնու 2 ձակ։ Ոչ միայն այսքանը, տաճարում վաճառում էին գինի, ձեթ, ալյուր, աղ, ասում են սրանք մաքուր են, կարող ենք վաճառել այստեղ։ Կարծեմ, թե 2000 տարի հետո էլ ինչ-որ տաճարներ կան, որտեղ աղ են ծախում, չէ՞, ասում են օրտնված աղ է, վճարի, հետո անասունին կկերցնես, մատաղ կանենք այդ անասունին։ Ամեն հրյա տաճարին տուրք պիտի վճարեր, եւ տաճարը ընդունում էր այդ տուրքը միայն հրյական արժույթով։ Շեկելի, դրամական միավոր է սա, 1/3 չափով, որ այսօրվա արժեքով $3.50 է։ Ամեն մի հրյա պիտի վճարեր, պատկերացնում եք, տաճարին։ Մարդիկ բանկ էին դարձել, ինչ դրամներ էին աշխատում, աշխարհի ամեն տեղից գալիս էին։ Մարդիկ իրենց հետ բերում էին հունական դրախման կամ ասենք հռոմեական դինարը, սակայն չեն ընդունվում, պետք է անպայման հրեական արժույթի վերածեին, եւ դրա համար էր, որ ստակ փոխողների սեղաններ կար այնտեղ, փոխում էին, սակայն 10% ավելի նրանցից գանձում էին։ Եվ այս բոլոր մարդիկ, ովքեր որ տաճարում առուծախ էին անում, ստակ փոխողները, անասուն ծախողները, բոլորը քանապետների մարդիկ էին։ Որտեղ այդ հսկայական եկամուտներից քանապետների գրպաններն էր լեցվում, անգամ այն տեղերը, որ նրանք վարձում էին իրենց սեղանները դնելու համար, այդ վարձն էլ էր գնում քանապետներին։ Օրերից մի օր
դպիրներից եկան եւ Պետրոսին ասեցին, ձեր վարդապետը տաճարի տուրքը չի տալիս։ Եվ Հիսուս Պետրոսին ղրկեց, Մատթեոս 17:26, ասաց գնա ձուկ բռնի, բերանից մի սատեր պիտի դուրս գա, արծաթյա դրա մեջ սա, և տարու վճարի, քեզ ու ինձ համար։ Մարդկանց մեծամասնության համար որևէ խնդիր չէր այս առուծախը, սովորական մի բան էր։ Քահանայական կարգի համար նույնպես սա որևէ խնդիր չէր, դեռ ավելին, սա անհրաժեշտություն էր, որովհետև հսկայական գումարներ էին իրենք ստանում դրանից, մեծ շահ էր գալիս։ Տաճարը ինչի համար էր սարքված, միայն ու միայն մեկ նպատակով, որ Աստված իր ներկայությունը այնտեղ բերեր և պաշտանմունք և փառաբանություն լիներ Աստծուն։ Սակայն մենք տեսնում ենք, որ այն առուծախի վայր էր դարձած, ովքեր էին Հիսուսի ժամանակվա քանապետները, Աննան և Կայափան, Փեսա և Աներ, հասկանում եք այս կապը, իրական ընտանեկան մաֆիա։ Նրանք իրենց բիզնեսն էին զարգացնում, այնինչ Աստծո կողմից նրանք դրված էին, որպիսի նման երևույթներին վերջ տրվեր, բայց իրենք քաջալերում էին այդ ամենը։ Հիսուս մտավ տաճար և իրականացավ մարգարեական հետևյալ խոսքը, Սաղմոս 69:9, որ նաև մեջբերված է Հովանու 2:17, «Քո տանդ նախանձը զիսկերավ»։ Հիսուս երբ որ տաճար մտավ, այնտեղ, որտեղ աղոթք պիտի լիներ, պաշտանմունք պիտի լիներ, այնտեղ առուծախի էր վերածված։ Եվ այդտեղ մենք չենք տեսնում խոնար նազովրեցի Հիսուսին։ Ում ենք տեսնում Հուդայի ցեղի ձեղող առյուծին, որ դուրս հանեց նրանք, ովքեր որ վաճառում են։ Դուրս հանել ինչ է նշանակում, ասաց, խնդրում եմ այստեղից դուրս եկեք, բռնի ուշ գործադրեց, և այդ բանը արդարացված էր, ինչու՞, տաճարի սրբությունը պղծված էր։ Հիսուս միանգամից երկու մարգարեական խոսք ասաց, Եսայի 56:7, «Իմ տունս աղոթքի տուն է բոլոր ազգերի համար»։ Հիշեցրեց նրանց, ինչի համար է նախատեսված այդ տաճարը, այդ տունը։ Եվ նաև Երեմիայի 7-րդ գլուխ և 11 համարում, «Այս տունը, որ իմ անունովս կոչված է, միթե ձեր աչքերի առջև ավազակների քարայր եղավ»։ Այսինքն, ինչի համար որ պիտի ծառայեր, դրա համար չի ծառայում։ Պաստորեն, երբ Հիսուս առաջի անգամ տաճարը մտավ, Հովանու 2-րդ գլուխ, դրանից հետո շատ բան չփոխվեց։ Մյուս ավետանների մեջ միայն չին նշված անասունների անունները, սակայն աղավնի ծախողների մասին գրված է։ «Իմ տունս», ասում է Տերը, «իմ փառքի հայտնվելու վայրն է»։ Եկեք կարդանք մնացորդած 2-րդ, 7-րդ գլուխ առաջի 3 համարները, ապա 16-ը։ «Երբ Սողոմոնը իր աղոթքը վերջացրեց, երկնքեն կրակ իջավ և ողջակեզները և զոհերը լափեց և տիրոջ փառքը այդ տունը լեցրեց»։ Քահանաները չէին կրնար տիրոջ տունը մտնել, քանզի տիրոջ փառքը տիրոջ տունը լեցրել էր։ Բոլոր իսրայելի որդիները կրակին իջնելը և տան վրա տիրոջ փառքին հանգչելը տեսան, ու երեսի վրա գետին ընկնելով քարատակին վրա երկրպագություն արեցին և տիրոջ օրհնեցին, «Վասնզի բարի է, վասնզի անոր, ողորմությունը հավիտյան է»։ Ուրեմն Աստված ցույց տվեց,
որ այն տաճարը, որ սարկված էր իր փառքի հայտնվելու համար էր, բայց ինչ էր դարձած, ավազակների քարայր 16 համարն էլ կարդանք, Աստված խոսում է Սողոմոնին. «Քանզի այս տունը ընտրեցի ու սրբեցի, որպեսզի իմ անունս հավիտյան այնտեղ լինի, իմ աչքերս ու սիրտս ամենատեն հոն պիտի լան»։ Տաճարը դադարել էր Աստծու տուն լինելուց։ Առուծախը դարձել էր սովորական բան։ Պատկերացրեք այնտեղ ինչ աղմուկ աղաք պիտի լիներ 80,000 բնակություն ունեցող քաղաքում հայտնվել է 2,000,000 մարդ։ Այսինքն ասեղ գցելու տեղ չկա։ Իմ տունս ավազակների այր, քարայր, ուրիշ որջ, թաքնվելու տեղ։ Գողերը և ավազակները, ովքեր որ իշխանություններից փախչում էին, որպեսի չբռնվեն, այդ բազմության մեջ իրենց համար հրաշալի թաքստոց էր, մարդկանց ետևում թաքնվելը։ Եվ նաև ուրիշ նպատակներ էլ ունեին, նրանք, ովքեր որ ուխտավոր էին, ուրիշ տեղերից էին գալիս, տարածքին տեղյակ չէին, և հետևաբար դառնում էին զոհը այս ավազակների, նրանց թալանում էին, կողոպտում էին։ Հիսուս այդտեղ հավատք չտեսավ ոչ ժորթի մեջ, ոչ էլ կղերական դասի մեջ։ Հիսուս մի առիթով Եսայի մարգարեությունից հետևյալ մեջ բերում արավ, որ կարող են կարդալ Մատթեոս 15-րդ գլխում 7-9 համարները։ Կեղծավորներ, ում է ասում, փարիսեցիներին, քանական կարգին, դպիրներին, աղեք մարգարություն արավ ձեր վրա Եսայի և Ըսաֆ, այս ժողովուրդը միայն շրթունքներով զիսկ կպատվե, բայց իրենց սիրտը հեռացած, զատված է ինձ մե, ու պարապ տեղը զիսկ կպաշտեն, մարդկաց պատվիրած բաները իբրև վարդապետություն սովորեցնելով։ Ինչպես է քահանան, շարունակեք, այնպես է նաև ժողովուրդը։ 2000 տարի անցել է, սակայն մեր աչքերի առջև տեսանելի է նույն պատկերը։ Մաղաքիայի մարգարության մեջ Աստված քահանաներին դատապարտում է։ Եկեք կարդանք Մաղաքիա առաջի գլուխ 6 համարը և նաև 10-ը։ «Տղան իր հորը, ծառան իր տիրոջը պատիվ կնե, եթե ես հայր եմ, իմ պատիվս ուր է, եթե տեր եմ, իմ վախս ուր է», այսինքն ինձնից չեք վախենում, ասում է զորքերի տերը, «ով քահանաներ, որ իմ անունը սկանարգեք, և դուք ասում եք, քո անունըդ ինչ բանով անարգեցինք»։ 10 համար, «ձեր մեջ դռները ձերի գոցող ով կա, այսինքն տաճարում ինչ որ անում եք, անպայման վարձի համար եք անում, որպեսի վարձատրվեք, իմ սեղանիս կրակն էլ ձերի չեք վառում»։ Պատկերացնում եք, այդ կրակը, որ պիտի վառի, անպայման ուզում է վարձատրվի։ «Ձեզ չեմ հաճեր», ասում է զորքերի տերը, «ու ձեր ձեռքեն ընծա չեմ ընդունում»։ Այսինքն այն պաշտամունքը, որ բերում եք, այ կեղծավորներ, ձեր սիրտը լավ գիտեմ ես։ Տեր Հիսուսի ասաց այդ խոսքը, որ դուք աղոթքի տունը ավազակների որջ սարքեցիք, ոչ միայն այդ իրական ավազակներին էր վերաբերում, ովքեր որ արդեն իրենց վրա այդ կնիք ունեն, իրենք ավազակ են, թալանում են, կողոպտում են մարդկանց, այլ այդ խոսքը վերաբերում էր նաև առուծախանողներին և առավել նրանցից ում քահանայական կարգին։ Նրանք մեծ մաֆիան էին, մյուսները նրանց համար աշխատում էին։ Եվ Հիսուսի այդ խոսքերը այդ քահանայական կարգը շատ լավ հասկանում էր։ Եվ հաճախ իրենց
ակրաները կրճտում էին, չէին կարողանում այդ խոսքերին դիմանալ։ Հիսուս նրանց բացահայտեց։ Այդ բացահայտելով եւ այդ գործ անելով, այսինքն տաճարը մաքրելով, նրանց գրպաններին հարվածեց մեծապես։ Եթե միայն հեղինակության հարցեր, նրանք արդեն գիտեին, որ հեղինակա զրկված էին, բայց երբ որ հարցը հասավ գրպանին, ահա այն ժամանակ տեսեք, թե ինչ տեղի ունեցավ, կարդանք մեր այսօրվա կարդացած բնաբանից, Մարկոս 11-րդ գլուխ 18 համարը կարդանք։ Դպիրներն ու քանապետները զայս լսելով կփնտրեին, թե ինչպես կորցնեն զանիկա, քանզի անկեք վախնային, վասնզի բոլոր ժորտը զարմացած էր անոր վարդապետության վրա։ Ինչ է նշանակում կորցնել, այսինքն այս անձնավորության տանենք մի ուրիշ տեղ, էլ էստեղ չգա, սպանել բարի բուն իմաստով, եւ սա առաջի դեպքը չէր։ Ավետարանում կարդացեք, տարբեր տեղերում կա, թե ինչպես հաճախ ծրագրում էին Հիսուսին սպանել, օրինակ Մարկոս 3-րդ գլխում, երբ որ Հիսուս չորացած ձեռքով մարդուն իր ձեռքը բժշկեց, այդ փարիսեցիները եւ հերովդեսյաններ կային, այնպես անմիջապես մտածեցին, պետք է այս մարդուն սպանել, որտեղ շաբաթ օրով արավ բժշկությունը։ Եվ Հիսուս ասում էր, ով անմիտներ, քո անասունը շաբաթ օրը, որ փոսի մեջ ընկնի, չես հանի, դա համարվում է որպես աշխատանք, որդին մարդո չեկավ օրենքը ավրելու, այլ կատարեց համայն մարդկության համար, որովհետև որևէ մեկը օրենքի պատվիրանները չի կարող լրացնել, մանավանդ շաբաթ օրը սուրբ պահել։ Եվ ասաց, որդին մարդո շաբաթի էլ Տերն է։ Եվ այսօր թեև մարդիկ կան, որ իրենց համար այդ օրն է առաջնային, բայց մեզ համար ամեն օր նույնն է, ամեն օր Հիսուսի ծննդյան, Հիսուսի խաչելության ու հարության օրն է։ Եվ մենք նայում ենք առջև այն սքանչելի պա, եւ Հիսուս երկնքից նորից պիտի հայտնվի, եւ մենք մեկակաթարթի մեջ պիտի փոխվենք ու երկինք պիտի գնանք։ Դուք սպասում եք այդ բանին։ Վստահ եմ, այստեղ նստածները բոլորն է սպասում են։ Սիրելի հեռուստադիտողներ, դուք սպասում եք Քրիստոսի երկրորդ գալստյանը։ Եթե չէ, ու դուք համարում եք ճշմարիտ հավատացյալներ, ձեր կյանքում սխալ մի բան կա, քննեցեք, միգուցե աշխարհասիրության մեջ եք, ի՞նչն է ձեզ այս աշխարհին կապում։ Մեր մեծագույն փափագն է Տեր Հիսուսին նորից տեսնել և հանդիպել։ Ոչ միայն հավատքով, այս անգամ երես առ երես։ Մենք հիմա որդի ենք, բայց չգիտենք ինչ պիտի լինենք, բայց մի բան գիտենք, որ նրան պիտի տեսնենք դեմ առ դեմ։ Չեք փափագում։ Տեր Հիսուս, երբ պիտի լինի այդ օրտնյալ երանելի պահը։ Իդեպ մարգարական խոս կար գրված, որ Հիսուսի հանդեպ նման ոտնձգություններ պիտի անեն, պիտի որոշեն նրան սպանեն։ Սաղմոս 2-րդի 2-ի 4 համարները երկրի թագավորները իրենք իրենց կհաստատեն, ու իշխանները մեկտեղ խորհուրդ կնեն Տիրոջ դեմ ու նրա օծյալի դեմ, ասելով, կտրենք անոնց կապերը ու մեզ մեծ ձգենք անոնց լուծը, երկինքը բնակողը անոնց վրա պիտի ծիծաղի, Տերը ծաղր պիտի անի նրանց։ Այսօր նրանք, ովքեր Քրիստոսի անվանը ծաղր են անում, քրիստոնյաներին ծաղր են անում, Աստված երկնքից նրանց վրա ծիծաղում է։ Սիրելի Աստծո որդի, երբեք չընկճվես, երբ քո հասցեին տարբեր տեսակի խոսքեր կասեն, կանարգեն, կծաղրեն բոլորովին, չընկճվես, իմացիր, քո հայրդ երկնքից նրանց վրա ծիծաղում է, որտեղ նրանց վրա պիտի գա այն դատապարտությունը, որ նրանք չեն էլ սպասում, գրակի բարկություն,
որ պիտի լափի հակառակորդներին, գլուխդ բարձր միշտ, երբեք չընկրկես այս աշխարհի մեջ, դու երկինք ու երկիր ստեղծող և աշխարհի փրկիչ Հիսուս Քրիստոսի որդին ես։ Եթե Տեր Հիսուս այսօր հայտնվի երկրի վրա, ինչպես կվարվի։ Գիտեք, բազմաթիվ տաճարներ կան, գեղեցիկ սարքված, դարերի սարքված տաճարներ, որտեղ բազմաթիվ ու բազմապիսի արձաններ, նկարներ, ինչ ասես կա։ Ինչպես կվարվի, երբ որ Հիսուս այնտեղ մտնի, այդ ամենը տակնու վրա կանի։ Ամենապակասը բինգոյի սեղանները շուր կտա։ Ուրեմն այս դեպքը, որ տեղի ունեցավ, շատ ակնառու մի դեպք էր, բազմության առջև տեղ ունեցավ, բոլորը տեսան, և այդ լուրը ամենուրեք տարածվեց։ Եթե միջև այստեղ կանգնենք, մենք նկարագրած կլնենք այդ դեպքը։ Սակայն այս դեպքի հոգևոր խորհուրդը կա, որ մեզանից ամեն մեկին է վերաբերվում։ Սքանչելի խորհուրդ է սա, միաժամանակ շատ ցանկալի իրողություն է։ Եկեք կարդանք Կորինթացիներին գրած առաջին նամակից 3-րդ գլուխ 16-17 համարները։ Չգիտեք դուք, թե Աստծո տաճար եք, և Աստծո հոգին ձեր մեջ բնակած է։ Եթե մեկ Աստծո տաճար ապականի, Աստված էլ նրան պիտի ապականի, վածնձի Աստծո տաճարը Սուրբ է, և դուք եք այդ տաճարը։ Սքանչելի խորհուրդ։ Այն, ինչ որ մենք քննում ենք, ֆիզիկական տաճարի հետ էր կապված, և թե Հիսուս այդ տաճարը ինչպես մաքրեց։ Հիմա Աստծո խոսքով մեզ հայտնված է, որ մեր մարմինները դարձել են Աստծո տաճար, որտև Աստծո Սուրբ Հոգին մեր մեջ բնակվում է։ Մեր մարմինը իրենից ոչինչ չի ներկայացնում, և խոսքը մարմինի գեղեցկության ու կազմվածքի մասին չէ, այլ որ այն մեղանչական բնություն է իր մեջ պարունակում, բայց այս մարմինը կարևորվում է նրանով, որ նրա մեջ բնակվում է Սուրբ Հոգին, միակ արժեքը, որ այս մարմինի մեջ կա։ Ուրեմն, տաճարը և ցանկացած շինվածք, եկեղեցաշենքը ծառայում են վայր Աստծո ներկայության և փառքի համար։ Մենք ամեն ժամանակ, երբ որ այստեղ հավաքվում ենք, Տեր Հիսուսի անունով ենք հավաքվում և անվերապահորեն հավատում ենք, որ Աստծո ներկայությունը այստեղ կա։ Տեր ասում է նաև, որ եթե Սուրբ Հոգին քո մեջ է բնակվում, քո մարմինը տաճար է Սուրբ Հոգու։ Նույն անալոգիայով, այսինքն համապատասխանությամբ կամ նույն նմանությամբ, եթե մեկի մեջ Սուրբ Հոգին չի բնակվում, նրա մարմինը համարվում է ինչ? Համարձակ, Սատանայի տաճար։ Շատ պարզ է, չէ՞։ Ամենահասարակ տրամաբանությունն է սա ասում։ Մեր մարմինը Աստծո համար տաճար դարձավ Սուրբ Հոգու ներկայությամբ և ներաբնակությամբ։ Եթե մեկը Սուրբ Հոգին չունի, այդ տաճարը Սատանայի համար է, որտև Սատանան այնտեղ ներգործում է և արտագործում է այդ անձնավորությունը, Սատանայի ներգործածը իր կյանքի մեջ։ Սակայն Աստված երբեք հնարավորությունները չի կտրում, այլ միշտ հնարավորություն կա, քանի շնորհքի շրջանում են գտնվում և այդ դուռը փակված չէ, Աստված այսօր համայն մարդկությանը կանչում է, ասելով ինձ եկեք, բոլոր հոգնածներ և բեռնավորվածներ, և այստեղ գործում է մարդու ազատ կամքը, կարող է գալ, կարող է մերժել։ Փակ տիրոջ, մենք ջինիեսներ չենք, կամ այնքան խելացի չենք, որ տիրոջը եկանք, սակայն երբ որ մենք այո ասեցինք,
Աստված մեզ համար ճշմարտությունը բացեց, մեզ լուսավորեց ու հասկացանք ու ճանաչեցինք, ով է Աստված, Փառք Տիրոջ։ Ուրեմն այս հնարավորությունը ամենքին տրված է, որ Տիրոջը գան։ Այդ ժամանակ, ով որ Հիսուսին ընդունի, Աստված իր հոգիով կգա և բնակություն կհաստատի, և այդ մարմինը ևս կկոչվի տաճար Աստծո համար։ Ուրեմն ամեն անձնավորությունից է կախված, ամեն մեկը իր որոշումների համար ինքն է պատասխանատու։ Իսկ Աստծո տաճար դարձածների համար գրված է մի ապականիր այդ տաճարը։ Ինչն է ապականում տաճարը։ Մեկ բան, որ բնորոշում է շատ ու շատ բան է, սա մեղքն է։ Կորինթոսի եկեղեցում քաոս էր, մեղքերի տալատեսակն էր, այնպիսի մեղքեր, որ անգամ հեթանոսների մեջ չկար։ Անշուշտ Կորինթոսի անունը դուրս է եկած, միշտ շոշափում ենք, բայց Կորինթոսի այդ վիճակի համար ովքեր էին պատասխանատու, այդտեղի անդամները, եկեղեցու անդամները, և կարդանք, թե ինչ է ասում Աստծո խոսքը Կորինթացիներին գրած 6-րդ գլխի 18-ից 20 համարներում. Պոռնկությունից փախեք։ Ուրեմն Պողոս Առաքյալը լսել էր, որ այդպիսի բան կա իրենց մեջ։ Ամեն մեղք, որ մարդ կգործե, իր մարմնից դուրս է, բայց նա, որ կպոռնկանա, իր մարմնի դեմքը մեղանչ է։ Չեք գիտեր, որ ձեր մարմինները տաճար են Սուրբ Հոգու, որ ձեր մեջ է, որ Աստծմե առածեք, և դուք ձեր անձի տերը չեք։ Ինչու? Որովհետև գնով ծախո առնվեցակ, ինչ գիներ սա, ով վճարեց մեզ համար, Տեր Հիսուս վճարեց, իր արյունով վճարեց, որ մեզ ունենա, այս աշխարից գնի, սատանայի իշխանությունից մեզ ազատագրի։ Ուստի փառավորեք Աստված ձեր մարմինների և հոգիների մեջ, որոնք Աստծուն են պատկանում։ Շատ լուրջ խոսքեր են սրանք, պետք է որ ուշադրություն դարձնենք։ Այս մարմինները մեզ չէ, որ պատկանում են, այլ Տիրոջն են պատկանում, որովհետև Քրիստոսի արյունով մենք գնվեցինք։ Հետևաբար այն մաքուր պիտի պահենք։ Թույլ տանք, որ Հիսուս ինչպես տաճարը մտավ և մաքրեց, նույն կերպով նաև մեր մարմնի տաճարը մաքրի։ Ինչերից? Գլուխ բարձրացրած հպարտությունից, նախանձից, չարախոսությունից, բամբասանքից, նենգությունից, ագահությունից, ամբարտավանությունից, շարունակեք, որքան ասեք, մեր շրտունքներից դուրս ելած հայանքից, ամեն ապականյալ խոսքերից, և ինչ որ անձի, այսինքն հին բնության դրսևորումներն են մեր մեջ, Տերը թող մեզանից ամեն մեկին մաքրի։ Բայց երբ սա տեղի կունենա, երբ որ հոժարակամ, և սա առաջին նախապայմանն է, մենք ցանկություն ունենանք մաքրվելու։ Եթե քո կյանքիդ մեջ, քո սրտիդ մեջ կան մեղքեր, որ դու փայփայում ես, այսօր այդ օրն է ազատագրվելու։ Ապաշխարությամբ Տիրոջն ես հանձնում և խնդրում ես, որ Տերը մաքրի ու սրբի քեզ այդ մեղքից։ Տեր Հիսուս տաճար մտավ տառացիորեն, ֆիզիկապես ու մաքրեց։ Հոգևորի պարագային այդ գործի հեղինակը ով է? Սուրբ Հոգին է, որովհետև Հիսուս ասաց, ես կգնամ Սուրբ Հոգուն կղրկեմ, այն ոչ միայն մեզ մխիթարում է, ճշմարտությանն է առաջնորդում, և նաև առաջի անգամ Աստուն եկածներին վերստին ծնունդ է տալիս, նաև մեզ մաքրում է, և որ մենք Աստծո խոսքը կարդում ենք, լսում ենք, հնազանդվում ենք, խոստովանում ենք մեր մեղքերը, և Սուրբ Հոգին Քրիստոսի արյան միջոցով մեզ մաքրում է։ Առանց արյուն թափվելու
մեղքերի թողություն չկա, եւ Քրիստոսի արյունը միակ անարատ արյունն է, որ կարող է մեզ մեր մեղքերից սրբել։ Հովհաննես առաքյալը հետեւյալն է գրում. Առաջին ընդհանրական նամակի առաջին գլուխ 8 համարից մինչև երկրորդ գլուխ 2-րդ համարը պիտի կարդանք. Եթե ասում ենք, մեղք չունենք, մենք մեզ ենք խաբում եւ մեր մեջ ճշմարտություն չկա։ Եթե խոստովանենք մեր մեղքերը, հավատարիմ եւ արդարեն նա մեր մեղքերին թողություն տալու եւ մեզ ամեն անիրավությունից սրբելու։ Եթե ասենք մեղք մը չգործեցինք, աշխարհի մարդիկ իրենք իրենց արդար են տեսնում, սուրբ են տեսնում, համատվում են մյուսների հետ, իրենք ավելի բարձր են, իրենք ավելի բարի են։ Հետևաբար շատերից ենք լսել, ես ինչ մեղք եմ գործում, որ հա, ոչ մի մեղք չես գործում, անգամ ասում են մրջունի վրա էլ չենք տրորում, սուտ է, բայց հետաքրքիր են պատմում, անգամ չիմացած դու տրորում ես այդ մրջունի վրա, մեկ անգամ սուտ խոսելը մարդուն դարձնում է մեղավոր, ով կարող է ասել, որ այդպիսի բան չի արել։ Եթե դու մարդ չսպանես, սակայն քո մտքիդ մեջ անտեղի տեղը մեկին անմիտ ասես, մարդասպանես, Տեր Իսուս օրենքը հոգևոր ասեց, որ ոչ մեկը չկարողանա ճողոպրի, կամ մեկը, որ իր մտքի մեջ ուրիշին անմիտ ասած չլինի, կամ մեկը, եթե մեկը կա այդպիսի, մենք ասում ենք բացառիկ ստախոս ես։ Եթե ասենք մեղք չունենք, ստախոս ենք ցույց տալիս նրան, եւ անոր խոսքը մեր մեջ չէ։ Եվ առաքյալը հորդորում է ասելով. Որդիակներս, այս բաները ձեզ գրեցի, որպիսի մեղք չգործեք։ Եթե մեկը մեղք գործելու լինի, եթե, չի ասում, հանգիստ մեղքը գործեք, եկեք Հիսուսին խոստովանեք։ Հիսուս մեղքի պաշտոնյա չէ։ Մենք կանչված ենք մեր սրբությունը կատարելագործելու, հետևաբար մեղքի դեմ անողոք պայքար պիտի մղենք։ Ասում եմ, միչև հիմա արյուն թափելու չափ մեղքին հակառակ չկեցակ, հիմա ժամանակն է, որ հակառակ կենանք։ Եթե մեկը մեղք գործելու լա, այսինքն մի հուսալքվեք, հորքով բարեխոս ունինք Հիսուս Քրիստոս արդարը, նա մեր մեղքերին քավություն է ոչ միայն մերիններին, հապա ամբողջ աշխարհին էլ, ով որ նրան դիմի իր մեղքերով գա, Հիսուս իր անունով կմաքրի ու կսրբի ձյունից ավելի ճերմակ կդարձնի, ով հայորդի արի Տեր Հիսուսին, արի որպիսի քո ուսերիդ վրա դարձված մեղքերից ազատագրվես, սրտիդ մեջ թեթևություն պիտի ունենաս, ուրախությունդ կատարյալ պիտի լինի, պիտի հասկանաս ինչ է նշանակում երջանիկ լինել, պիտի լրացնես այս կյանքի մեծագույն խնդիրը, պիտի լրացնես ու պիտի հասկանաս այս կյանքի իմաստը, այն է Աստված ճանաչություն, ուրեմն քայլ արա Տեր Իսուսին հրավիրի կյանքի մեջ, և քո մեկ քայլին Տերը հարուրապատի կանի, քեզ որդի կդարձնի, և դու հավիտենական կյանք կունենաս։ Մեկ քայլ, մեկ որոշում, մեկ խոստովանություն բավարար է։ Տիրոջ փափագը հետևյալն է իր զավակների համար։ Եվ Պողոս առաքյալի գրչով Տերը դրեց այդ չափանիշը, Քրիստոսի լման հասակի չափը ունենալու։ Տարիները մեզ հոգևոր աճ պիտի պարգևեն, որպիսի ավելի արդյունավետ ձևով կարողանանք մեղքերի դեմ պայքարել, Քրիստոսի մեջ աճենք, և այդպիսով Տիրոջը հաճեցնենք մեր կյանքերի մեջ, որ մեղքի դեմ կարողանանք պայքարել և հաղթական գտնվենք,
Սուրբ Հոգին պատրաստ է մեզ հետ գործակցության, եթե մենք այդ ցանկությունը ունենք։ Այս կյանքի մեջ շատ կարևոր է, որ հավատացյալը այնպիսի հոգևոր աճի հասնի, որ Սուրբ Հոգու պտուղը իր մեջից հորդի։ Որն է Սուրբ Հոգու պտուղը, ոչ թե պտուղները, Գաղատացիս 5-րդ գլուխ և 20 համար։ Սերը, խնդությունը, խաղաղությունը, երկայն մտությունը շատ համբերել է քաղցրություն, բարություն, հեզություն, հավատարմություն, ժուշկալություն, այսինքն ինքնազսպում։ Եվ մենք հիմա ինչ ենք ասում։ Տեր, մեզ օգնիր այս բանի մեջ։ Եվ Աստված իր հոգյով մեզ օգնական է։ Խորենք ամեն մեկս մեր գտնված վիճակի մեջ և կտեսնենք, որ Տերը մեր կյանքերի մեջ ինչպիսի գործեր կարող է անել։ Միայն ցանկություն, միայն փափակ, մնացածը Սուրբ Հոգու գործն է։ Տեր օրհնի իր խոսքը և ձեզանից ամեն մեկին։ Եվ Մատեր Իսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը և Սուրբ Հոգու հաղորդությունը Աստծո ժողովրդի հետ լինի։ Ամեն։